մենք խոսում ենք ճարտարապետությունից, շատ բարդ մասնագիտությունը, ձեզ ու ասել, որ այդ հրապարակում են տեղում, որտեղ լինում է անցանք է կարլած, են եմ անպայման պտի մի բան լինի։ Են մարդ Քուրյանը գլխավոր հատակագիցը մշակված է տեղում ոչ մի բան չէ տաղատեսնում, ոչ մի բան, ոչ մի արձան։ Այդ մեկ, երկրորդը, Մյաստիկյանի արձանից միջև հանրապետության հրապարակ, դա մեր երկրի գաղափարական առանցքնա։ Եվ անկախ նրանից, թե ինչ օտար մեզ ոնց է վերաբերվում, այդտեղ օտար մարդու, անգամ մեր բարեկամ օտար մարդու տեղ չի։ Առավել ևս, եթե պիտի ինչ-որ Վազգեն Սարգսյանի փողոցի հաշվին դառնի։ Իսկ գաղափարական կենտրոնը գիտեք ինչ։ Իսկ արդյունքը ինչ եղավ, այն որ սահմանը գցեց։ Ընդամենը լավ տրամադրություն կար։ Ինչքան կարելի է խաբվել և մեզ էլ հետը խաբել։ Այն երկիրը, որը ինքը գլխավորում էր մոտովիսոնը, այսօր ձեզ բացելը, որ ստեղ խառնակչությամբ զբաղվում եք։ Ես ձեզ առաջարկում եմ, արժանի արձանք ստանաք դուք, եթե ձեր սուֆլորները Վաշինգտոնի, որոնք ձեզ ուղղորդում են, ձեր կապերը Մադլեն Օլբրայթի հետ նկարված եք, տեսել եք բոլորս, սրիխան Մադլեն Օլբրայթի հետ, եթե դուք նրանց հետ կարողանաք աշխատեք, եւ մենք մեր կարծիքը փոխենք, այդ սեմրի պայմանագիրը գործի դրել տակ այդ մեծ երկրին, եթե ուզում եք այս երկրում հարգանք վայելեք եւ արցանի արժանանաք, ես մի առաջարկություն ունեմ, իհարկե ես միշտ նստած այդ սեմրի պայմանագիրն էի կարդում, ֆանտաստիկ պայմանագիրը, հետո ախար լինեին, չարտված, փշրված ժողովրդին դեր կանգնեին, դեզ թվում է հիմա են դեր կանգնելու։ Մենք ունենք պետություն վերջապես, որի մասին ազգը հազարամյակներ երազել է, լավ պետություն ունենք, երիտասարդ պետություն ունենք, իհարկե 25 տարվա պետությունը կճվրտացել չի կարող չունենալ։